Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Ես կօգտագործեմ այս հնարավորությունը կարճ արձագանքի համար, որ դրա համար առանձին ելույթ չունենամ։ Նախ այսօր ձեր հնչած ելույթների մեծ մասը մոտավորապես նույն տեսքը կլիներ, եթե հայոց լեզվի հոմանիշների բառարանը կենակցեր ChatGPT-ի հետ, այդ ձեր ելույթների մեծամասնության որակի հետ կապված։ Երկրորդը, թե ինչի հոմանիշ է դարձել քաղաքացիական պայմանագիրը դավաճանության, կապիտուլյացիայի, եկեք նորից չմտնենք այդ քննարկման մեջ, պարոն Սիմոնյան։ Եվ երրորդ ամենակարևոր արձանագրումը։ Ես ուղիղ 10 րոպե թվարկեցի ձեր իշխանության արտաքին քաղաքականության ձախողումները։ Դրան ի պատասխան Ալեն Սիմոնյանը միակ բանը, որ կարողացավ ասել, դա երկրորդ անգամ արդեն ինձ իմ խորին համոզմամբ շատ անհաջող նմանակելն է։ Պարոն Սիմոնյան, ձեր մոտ չի ստացվում իմ նմանակումները անելը, այդ թվում նաև այդ տաղանդը չունեք, թարգը տվեք։ Դա ոչ մեկին հետաքրքիր չի։ Շնորհակալություն։ Բայց ես ձեզ չեմ նմանակել, դուք ինչի եք իմ խոսքի մեջ ձեզ տեսել։ Չէ, ձեզ չեմ նմանակել, մի հաճախոսեք ինքներդ ձեզ։ Տիկին Մանավազյան, ուզում եք արձագանքել։ Կարծում եմ փոքրինչ կոռեկտ չէ կենսագրություն ներկայացնելուց Կենտրոնական բանկի թեկնածուի հարցը ուղղված լինի պարոն Սիմոնյանին։ Թերևս այսքան։ Արձագանք ունեք, պարոն Մամիջանյան։ Շնորհակալություն։